Մարտիկներ հանուն արդարության ժողովրդավարության զարգացման հասարակական կազմակերպությունը ողջունում է սահմանադրական դատարանի դատավորների իրավասությունների կասեցման հարցը հանրաքվե դնելու որոշումը։ Մենք լիովին սատարում ենք հեղափոխության գաղափարների իրագործմանը և կարծում ենք, որ օր առաջ պետք է ձերբազատվել նախկին ռեժիմի բոլոր անդամներից անխտիր և խոչընդոտները վերացնել, որոնք արհեստականորեն առաջացնում են նոր կառավարության ճանապարհին։ Միաժամանակ կարծում ենք, որ նախկին ռեժիմի հանցավոր գործնեությանը անհրաժեշտ է քաղաքական գնահատական տալ, որին պետք է հաջորդի վերջիններիս պատասխանատվության ենթարկելը։ Մենք գտնում ենք, որ հանրաքվե պետք է անցկացնել նաև սահմանադրական բարեփոխումներ կատարելու վերաբերյալ նախքան այդ հանրային լայն շրջանակների ընդգրկել, համապատասխան մասնագետների հետ քննարկումներ անցկացնել, գալ եզրահանգումների և տալ առաջարկներ սահմանադրական փոփոխությունների վերաբերյալ։ Նախկին ռեժիմի որոշ անդամների ամբարտավան պահվածքը Հայաստանի Հանրապետության ոստիկանության վարչապետի և նորընտիրյալ պաշտոնյաների նկատմամբ ուղիղարված է մեր պետականության հիմքերին և սպառնալիք մեր երկրի ազգային անվտանգությանը։ Ուստի հապաղելու, դանդաղելու իրավունք չունենք, պետք է գործենք արագ, միասնական և վճռական։ Հեղափոխության թավշյա լոզունգը հարկավոր է մի կողմ դնել և գործել հեղափոխություններին բնորոշ դասական սցենարով։ Սատարելով նոր կառավարությանը միաժամանակ հորդորում ենք, որ հեղափոխության գաղափարախոսությունից և արժեքներից չհեռանան, պահպանելով ժողովրդավարության սկզբունքները։